Պարոն Եղազարյան, ես ուզում եմ ասել, որ նախ ուրախ եմ, որ դուք այդպես հետամուտ եք լինում եւ հետեւում եք բոլոր օրինակ միջազգային կառույցների հրապարակումներին եւ տեսնում եք, թե այնտեղ եթե խնդիր եք մանավանդ արձանագրել եւ խորամուխ եք եղել, որպեսզի այդ խնդիրը լուծվի։ Բայց ինձ մոտ այսպիսի մի հատ հարց կա, էլի, ինչպես ես այսպես քննարկումից հասկանում եմ, դա ինչ որ փորձագիտական շրջանակի հաշվետվություն է։ Եվ այդ հարցը կապված է միայն ու միայն համաշխարհային բանկի եւ գուցե նաեւ կենտրոնական բանկի հետ։ Նու կենտրոնական բանկի հետ, ինչպես հասկանում եմ, ձեր հարցերը դուք արդեն պարզած եք եղել։ Հիմա ինձ մոտ հարց է ծագում։ Մանավանդ երբ որ դուք ասում եք, որ սա ազգային անվտանգության խնդիր է, որտեղ նման հրապարակումները կարող են խնդիր առաջացնել, ինձ մոտ էլ հարց է ծագում։ Այդ դեպքում կառավարության հարց ու պատասխանի ժամանակ դուք հնչեցնում եք այդ հարցը տալով վարչապետին։ Ինձ հետաքրքիր է, դուք ի՞նչ եք ակնկալում դրանով։ Անվտանգությունն եք ավելի ապահով սարքում, թե պատկերացնում եք, որ օրինակ վարչապետը համաշխարհային բանկի X փորձագետի հաշվետվությանը պիտի ծանոթ լինի։ Ուզում եմ հասկանալ նպատակը ո՞րն էր, ի՞նչ նպատակ էր հետապնդում ձեր հարցը։ Տիկին Վարդանյան կներեք, բայց դուք շփոթում եք, ես վարչապետին հարց չեմ ուղղել, ես դա հայտարարությունների ժամին եմ հայտարարել եւ դիմել ազգային անվտանգությանը։ Խնդրում եմ այդտեղ չխառնենք։ Ես այդ ամեն ինչ հասկանալով, ես հայտարարությունների ժամին դիմել եմ ազգային անվտանգությանը, ներկայացնում հայտարարություն, ոչ թե ուղիղ հարց եմ տվել վարչապետին, վարչապետին նման հարց ես չեմ տվել։ Շատ լավ, նույնիսկ եթե վարչապետին չեք տվել, դուք ամբյոնից հնչեցնում եք դա։ Ուզում եմ հասկանալ նպատակը, այսինքն ազգային անվտանգության դիմելու ձև պատգամավորը չունի, դրա համար ամբյոնից հնչեցման այնս բան, որ այս ժամանակներում, երբ ժողովրդի, դուք գիտեք, որ շատ զգայուն է, հա, այս պահին Հայաստանը նման հայտարարությունների հանդեպ եւ մեր ժողովուրդը, եւ դուք հնչեցնում եք դա եւ մարդկանց մոտ տարբեր բաներ են առաջանում, հա, էմոցիոնալ եւ այլն։ Ուզում եմ հասկանալ հուզական ֆոնին հնչեցնելու պատակը։ Ինքին Վարդանյան, խնդրում եմ ես մասով մի քիչ մենք զգուշ լինենք, որովհետև նույն ձեր վարչապետի մեր երկրի, բայց ձեր վարչապետի շատ հայտարարություններ շատ անզգույշ են եղել եւ հենց մեր նկատմամբ, եւ այստեղ կարծում եմ, որ պետք է մենք գրաքննության չենթարկենք եւ ավելի շատ վատ հայտարարություններ են եղել վարչապետի կողմից անհիմն, առանց փաստարկների, մինչդեռ իմ մոտ կային հաստեր, թե ինչի համար եմ ես այդ հարցը տալու, եւ խնդրում եմ հարցը այլ։ Պարոն Եղազյան, ես վարչապետի հայտարարությունները չէի քննարկում, ես ձեր հայտարարության մոտիվացիան էի հարցնում։ Եթե ունեք պատասխան, պատասխանեք, եթե ոչ, ես գտել եմ, որ պետք է հայտարարություն անել եւ արել եմ։